Հարասարա երբ թարգմանում ես որևէ բանաստեղծի, պիտի մոռանաս մյուս բոլոր բանաստեղծներին, թեկուզ ամենասիրած և աշխատես սիրել այդ բանաստեղծին, հայտնաբերել նորովի, հայացնել այդ բանաստեղծին, բայց իհարկե առաջին հերթին ես կնշեի Վլադիմիր Վիսոցկուն, որովհետև նա կարծես փորձակար էր իմ թարգմանական հնարավորությունները ստուգելու, նրանով ինձ ճանաչեցին որպես թարգմանիչ, այնպիսի մեծ վարպետ անզուգական թարգմանությունների, ինչպիսին Թումանյանն է, հաճախ հիշում էր Գյոթեի այն խոսքը, թե թարգմանությունը ապակու տակ դրված վարդ է։ Նաև ասում են, թե թարգմանությունը դա գորգի հակառակ երեսն է։ Այդքանից հետո կարծես թե թվում է, թե էլ ինչու ենք թարգմանում, բայց դրա պատասխանը հրաշալի է տվել դարձյալ հրաշալի մերօրյա արդեն վարպետ թարգմանության, ում ես կարելի ասել իմ ուսուցիչն եմ համարում երջանկայի շատակ Վագն Դավթյանը, երբ նա ասում էր, պոեզիան նկարչություն է, պոեզիան երաժշտություն է նաև, երաժշտությունը անթարգմանելի է, նկարչությունը անթարգմանելի է, բայց պոեզիա թարգմանվել է, ինչպես ասեցի, թարգմանվում է և կթարգմանվի, որտեղ թարգմանելիս ստեղծվում է նոր երաժշտություն տվյալ լեզվի առանձնահատկություններից ելնելով, և թարգմանությունից ստեղծվում է նոր գեղանկարչություն տվյալ բանաստեղծի հոգու գույներից։